Երկեթ Սևակ Ամրոյանի կինը Քրիստինան Instagram-ի էջում հրապարակում է արել, ցույց տալով թե ինչ անակնկալ է պատրաստել ամուսնու համար։ Թե ինչ առիթով է անակնկալը Քրիստինան նախընտրել է դեռ ոչինչ չասել։ Հավելենք, որ որոշ ժամանակ առաջ Քրիստինան Instagram-ին իր էջում հարցուպատասխաններ կազմակերպել։ Հետևորդներից մեկը նրան ասել էր, որ ինքն էլ է սիրում Սևակին, թե որպես երկեշ, թե որպես տղամարդ։ Հետո այսպես էր պատասխանել Քրիստինան։ Մեկ այլ աղջիկ էր գրել էր. Ես սիրահարված եմ ձեր ամուսնուն, ինչին է պատասխան Քրիստինան գրել էր. Okay, bye. Հավելենք, որ Քրիստինան մասնագիտությամբ դիվանագետ է, հետևորդներից մեկի այն հարցին, թե ինչ մասնագիտություն ունի, Քրիստինան նշել էր, որ դիվանագետ է։ Հարցուպատասխանի ժամանակ պարզ է դարձել նաև, որ Քրիստինան ունի իր սեփական գեղեցկության սրահը, որի մասին նա երբեմն հիշատակումներ է անում սթորի հատվածում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։